Բարև բոլորին։ Այս տեսանյութում ապրիլի 11-ի բարենպաստ ժամերը եւ գույներն են բոլոր կենդանակերպի նշանների համար։ Խոյեր, այսօրվա ձեր հաջողակ ժամը դա 17-ից մինչև 18:30 րոպեն է, իսկ գույնը կարմիրը։ Ցուլեր, ձեր կարևոր ժամը այսօրվա 17:45 րոպեից մինչև 19:00 է, իսկ հաջողակ գույնը սպիտակն է։ Եկվորյակներ, ձեր հաջողակ ժամը 15:30 րոպեից մինչև 16:15 րոպեն է, իսկ գույնը կանաչն է։ Խեցգետիններ, ձեր այսօրվա գույնը մարգարիտե մոխրագույնն է, մի տեսակ, որ կրեմագույնի է, այսպես յուրահատուկ գույն է դա։ Եվ ժամը 14:15 րոպեից մինչև 15:00 է։ Առուցներ, ձեր կարևոր և հաջողակ ժամը 14:00-ից մինչև 15:00 է, իսկ գույնը կանաչի բաց երանգները։ Կույսեր, դուք այսօր կարևոր գույն և ժամ չունեք, կարող եք կրել ինչ ցանկանում եք և յուրաքանչյուր ժամի կարող եք ցանկացած գործունեություն անել։ Կշարքներ, ցանկացած նշանակալի աշխատանք կարող եք անել առավոտյան 10-ից մինչև 11:30 րոպեն, իսկ հաջողակ գույնը դա մանուշակագույնն է։ Կարիճներ, կյանքում նոր պարտականություններ ստանձնելու համար ձեզ համար հաջողակ ժամը 15:00-ից մինչև 16:00 է, իսկ գույնը նարնջագույնն է։ Աղեղնավորներ, բոլոր աշխատանքները և առաջադրանքները կարող եք անել ժամը 15-ից մինչև 16:15 րոպե, իսկ հաջողակ գույնը դա մանուշակագույնն է։ Այցեղջյուրներ, ձեր կարևոր ժամը և հաջողակ ժամը առավոտյան 9-ից մինչև 10:30 րոպե է, իսկ գույնը կապույտ երանգը։ Ջրհոսներ, ձեր հաջողակ ժամը 10-ից մինչև 11:00 է, իսկ գույնը բորդոն։ Ձկներ, ձեր ամենահաջող ժամը դա 11:45 րոպեից մինչև 14:25 րոպեն է, իսկ գույնը կրեմագույնն է։ Այսքանը սիրելիներս, թող այս ժամերը ձեզ միայն հաջողություն բերեն։